Baba Burcu mik mi meter head guy. Ես քանդրեցինք, չեմ 1 մետր հետ կանգնեք, խնդրում եմ ձեզի։ Ո՞վ եք, դուք ներկայացեք։ Ես ոստիկանության աշխատող եմ, քրեականի, խնդրում եմ հետ կանգնեք։ Ոստիկանության աշխատող եք, ոստիկանության համազգեստով եկեք, որ ճանաչենք։ Դուք չեք որոշողը որտեղ կանգնեմ, ես իրավունք ունեմ որոշեք, որի որոշեք։ Արա գնա տես կողմից ասի մտար։ Ձեր համտանի չանա։ Նորություն կա։ Մեկը չի երկը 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 չի եր